Բան Սիրունյան, մի հատ օրինակ ասեք, որ 3 տարիների ընթացքում ձեր իշխանությունը կարողացավ իրագործել, խոստում տվեց եւ կարողացավ իրականացնել, որ խոստումը 3 տարիների ընթացքում իրականություն դարձավ։ Ես խնդրեմ ձեզ նախ ասեք, ինչ ենք խոստացել, որ իրականություն չի դարձել, հարցը հստակ տվեք, պատասխանեմ։ Օրինակ, սոցիալական հարց կարողացաք լուծել, դատական համակարգում լուծում տվեցիք, կոռուպցիան վերացրեցիք, ինչ կարողացաք։ Կոռուպցիան իհարկե վերացրեցինք, ինչքան որ հասցրեցինք, մնացածը կշարունակենք։ Չկա մեր երկրում էլ համակարգային կոռուպցիա ձեր հարցերից։ Ինչ վերաբերում է սոցիալական խնդիրներին, բոլորս էլ ես ազգի ներկայացուցիչ էստեղ ենք ապրում, խնդիրները բոլորիս է վերաբերվել, դժվար տարիներ են եղել, պատերազմ, հնարավորինս սոցիալական հարցերը լուծվել են եւ կորոնավիրուսի եւ պատերազմի հետեւանքներով տասնապատիկ պետական ծրագրերով որքան որ հնարավորություն է եղել մեր պետության համար, մեր պետության բյուջեի հաշվին, մարդիկ փոխհատուցվել են եւ որպեսզի դուրս գանք այս վիճակից։ Կոռուպցիայի մասով մի հավելում անեմ, Սերսարքսյանը իր վերջին հարցազրույցում ասաց, որ ինչքան էլ իշխանությունը իր իշխանության ներմեղադրում կոռումպացված լինելու մեջ, այս իշխանությունը չի տարբերվում, կոռուպցիան կա, շարունակում է տարբեր ոլորտներում լինել։ Համակարծիք եք։ Ոչ, իհարկե համակարծիք չեմ, գիտեք, կարելի է նստել ասել կա, ես ինչ բանը կա ասենք, այլ մոլորակայինները կան, բայց ապացուցը պետք է ամեն ինչ ապացուցել եւ պետք է փաստեր ներկայացնել, մենք նման փաստեր չունենք, ընդհակառակը ունենք հենց իրենց ղեկավարած ժամանակ ահռելի քանակությամբ երևի գործեր, որոնք շուտով նոր օրենքի պայմաններում կսկսեն արդեն քննվել, չունեմ մեկնաբանելու այլ ինձ ասած։ Ունեք հավաքապետարանում կոռուպցիա չեք նկատել, չկա ընդհանրապես, բացառում եք։ Երևանի հավաքանի եղած իմ ժամանակ եւ հիմա որպես ազգային ժողովի պատգամավոր կոռուպցիա չեմ հանդիպել քաղաքապետարանում։ Իհարկե, պատկերացնում եք ձեր հարցը, ինչ եթե ես հանդիպեի կոռուպցիան, նրանք պատժված կլինեն, իսկ այդ ձեզ պատասխանեի, որ ինչի ան, ինչ է կամ ինչ կազմակերպությունը պատժվել է։ Ես չեմ հանդիպել կոռուպցիա։ Ներս չկան գնումների գործընթացում որևէ խախտումներ, չկան մեկ անձից գնումների հետ կապված հարցեր։ Գնումների գործընթացին այդպես շատ չեմ մասնակից եղել, բայց շատ ուրشادիր հետևել եմ, չկան նման բաներ, հիմա ասում եմ, համակարգային կոռուպցիա մեր պետությունում այլևս որպես այդպիսին չկա, քանդված է, խարխլված է, որը միջ վերջնականապես մենք կվերացնենք։ Պարոն Սիրունյան, ինչու պետք է հանրությունը, ժողովուրդը ձեր իշխանությանը ձայն տա, հանուն ինչի։ Ես ձեր հարցը այդպես ես չեմ ուզում այդպես պատասխանել, ինչու պետք է ժողովուրդը, մեր ինչպես նաև մենք բոլորս, մեր մեջ հարց ենք տալի, որն է մեր պետության համար լինելու լավը, որն է լինելու մեր ապագայի տեսլականները եւ այն աշխատանքը։ Ժողովուրդը ամեն ինչ ասենց գլոբալ առումով իր մեջ միասնական մեկ մարմին է եւ ընտրությունների ժամանակ ցույց կտա իր խոսքը։ Եվ օրինակ չեմ կարծում, որ ընդդիմության ռեյտինգն այս պահին ավելի բարձր է իդեմս Ռոբերտ Քոչարյանի, Արթուր Վանեցյանի, հանրապետականների, քան իշխանությանը։ Ներեցեք, ես դուք ինչպես ասացիք, ես հարցազրույց դեր, ես չեմ համարում այդ ձեր նշած մարդկանց ընդդիմություն։ Ընդդիմությունը դա նորմալ կառույց է, քաղաքական գործիչներ պետք է լինեն, որոնք ոչնչով վարքաբեկված չեն։ Ինչպես կարելի է կորցնել իշխանությունը նշածս պայմաններում, նշածս վատ վիճակ, հետո գալ ասել մենք ենք ընդդիմությունը։ Դա անհնար բան, իմ համար դրանք ընդդիմություն չեն, չեմ ուզում։ Ո՞վ է ընդդիմությունը ձեզ համար օրինակ։ Չեմ ուզում ես նման հարցերում այս պահին խնդրում եմ։ Լավ, հաջորդ խորհրդարանումս ձեզ դուք լինելու եք իշխանությունը, գոհ է ձեր կատարած աշխատանքին ընդգրկվել եք հաջորդ ցուցակում։ Ես միշտ եղել եմ այսպես ասած կուսակցական մարմիններում կատարող, այսպես ասած եթե ընտրի մեր կուսակցությունը, գտնի որ այսինչ դիրքում, այսինչ գործունեությունում ես պետք եմ գալու մեր պետությանը, պետք եմ գալու ինչ-որ տեղ օգտակար աշխատանքով, ես դա այդպես էլ կընդունում, այդպես է կանեմ։ Իմ համար կարևորը աշխատանքը, արդյունքը, ցանկացած տեղ, որ կընտրի մեր թիմը։ Խորհրդարանում դուք ձեր աշխատանքից գոհ եք, հասցրեցիք այն։ Գիտեք, ես դեկտեմբեր ամսից պատգամավոր եմ, չեմ կարող ասել, որ գոհ եմ կամ դժգոհ եմ, ընտելացել եմ եւ ավելի շատ դրական եմ, կարծում եմ, որ ամեն ինչ լավ է լինելու, ամեն ինչ։ Հաջորդ իշխանությունը դուք եք, Պարոն Սիրունյան։ Ես չեմ ուզում նման
հայտարարություն անել, մեծամտություն գտնվի, կորոշի ժողովուրդը, իշխանությունը ժողովրդինն է, ում ընտրի նրանք է լինելու են իշխանություն։